Մարտիրոսյան, ի վերջո տարածաշրջանում ո՞ր երկրներն են ըստ ձեզ առավել խոցելի եւ տեղեկատվական տեսանկյունից առավել, այսպես ասած, անվտանգության հարցում ապահով։ Նայեք, որոնք են խոցելի։ Օրինակ ապահովը վերցնենք, եթե նայեք լիբերալ-ավտանգության միջազգային ռեյտինգը, որ IT-ում մարքեթինգից այնտեղ Հայաստանը շատ ծածկ դիրքեր ունի։ Հայաստանը առաջին 10-ը որպես թույն առաջապահ երկիր։ Բայց մի քանի ամիս առաջ Հայաստանի 2005, այսինքն գրեթե ամբողջ վրացական ինտերնետը կոտրեցին մի օրվա մեջ, ներառյալ նախագահային եւ այլն։ Հա, այսինքն խնդիրը նրանն է, որ բոլորը ունեն խնդիր եւ շատ դեպքերում այդ խնդիրները թաքնվում են թղթավարության հետևը։ Կարող է որ ռեյտինգները լինեն շատ բարձր, բայց ազգում իրա լուրջ կոնսերվատիզմ ունեն, ու ամբողջ երկրի հիպերտիվիտը տապալում։ Նենց որ այսօր եթե դենց վերցնենք, բոլորն են շատ կոնսերվի և մեր տարբերությունը բոլորս նարում է, որ բոլորը շատ մտահոգված են, որ խոցելի են, այսինքն մենք մտահոգված ենք զուտ այսպես խոսակցական մարտահրավերով, բայց